հարցը բարձր Արցախին է վերաբերում։ Դե այդ ժամանակ Արցախի խնդիր եղել է, չէ՞։ Իսկ Հայաստանը ճանաչել է։ Բայց հիմա խնդիրն է դա Արցախի հարցը տարածքի հարցը։ Մեր ընկալումով Արցախի հարցը տարածքի հարց չի, Արցախի հարցը իրավունքի հարց է։ Եվ տարածքի հետ կապ չունի։ Հենց այդ է, որ երբ որ մենք ասում ենք, որ Արցախի հարցը նենգափոխվել է, այդ թվում Ղարաբաղին բանակցային սեղանից դուրս թողնելով, նաև դա նկատի ունենք։ Որտեղ 91 թվին ապա փաստաթղթերով Հայաստանն ու Ադրբեջանը իրենց փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչել են։ Դա ի՞նչ է նշանակել, նշանակել է, որ Ղարաբաղի հարցը չկա, գոյություն չունի։ Ասկերտ եւ ազգեյեմ կայքից Մարիետա Խաչատրյանն է հարցնում. Եթե Հայաստանի Հանրապետության սահմանների ուզած փոփոխություն ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության հնարավոր է անել միայն հանրակրվերով, ապա սահմանազատման եւ սահմանագծման նախապատրաստական փուլ սկսելու մասին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից ստացած առաջարկությունները արդյոք մեր սահմանադրությանը հակասող չեն, եւ անսալու է կարծոք տարբեր հանրային շրջանակներից հնչող պահանջին բացահայտելու սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ բանակցությունների բովանդակությունը։ Գիտեք, ինձ թյուրիմբռնում եւ թյուրիմացություն կա։ Սահմանազատման եւ սահմանագծման բանակցությունների վերաբերյալ ես ինչքան հասկանում եմ հարցերից եւ հարցադրումներից, տպավորություն կա, որ թուղթ է ստորագրվելու սահմանազատման եւ սահմանագծման արդյունքների մասին։ Այդպիսի բան հնարավոր չի ուղղակի։ Ստորագրվելիք պոտենցիալ փաստաթուղթը լինելու է հետեւյալի մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձևավորում են հանձնաժողով, որը սկսում է զբաղվել սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներով։ Այդ թղթի մեջ գրված չի լինելու սահմանը անցնում է ստեղով։ Այդ աշխատանքը կամ այս վերջին ձևակերպումը տեղի ունենալու այդ հանձնաժողովի աշխատանքի հիման վրա։ Գիտեք, այս վերջերս ես ինքս մեր կառավարության համապատասխան ստորաբաժանումների ինձ ուղարկել էին ԵԱՀԿ խորհրդատվական փաստաթուղթը սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների վերաբերյալ, որը հետաքրքիր է, ստեղծել են Բելարուսի եւ Լիտվայի փորձագետները, հաշվի առնելով իրենց երկրների միջև սահմանագծման եւ սահմանազատման եւ սահմանագծման դրական փորձը։ Սահմանազատումը եւ սահմանագծումը այնքան բարդ գործընթաց է, որ եթե հիմա որևէ մեկը ուզենա փաստաթուղթը լինելու է նրա մասին, որ սկսում են հանձնաժողովը ձևավորում եւ սկսում են աշխատանքները, ի՞նչ մեթոդաբանությամբ դա պետքա տեղի ունենա, ի՞նչ իրավական հիմքերի վրա պետքա հենվի, ի՞նչ, տեսեք, օրինակ շատ է խոսում քարտեզների մասին։ Մենք պետքա բոլորս հասկանանք, որ քարտեզը ինքը նկար է, որը ինքնին առանց իր իրավական հիմնավորման որևէ արժեք չունի։ Հիմա մենք երկուսով կարող ենք ցանկացած քարտեզ ստեղծել, տպել, հրապարակել, ասել, տեսեք, սա Հայաստանի Հանրապետության քարտեզն է։ Հիմա այս ընթացքում մենք ինչ աշխատանք ենք կատարել։ Այսօր տեսեք, համացանցում ես ուզում եմ շատ ես էլի չգինեմ, գուցե ես առաջ եմ գնում, հարցեր կլինեն, բայց ես չեմ ուզում ուղղակի թեմային կիսատ թողել, սпасելու որ էլի հարց կլինի։ Տեսեք, օրինակ համացանցում ինչքան քարտեզ ի հայտ է գալիս, եւ հնչում են պնդումներ, որ այ տեսեք, սովետական Հայաստանի քարտեզը, այս տարածքը սովետական Հայաստանի սահմանից ներս է, մենք այդ հայտարարության հեղինակներին սիրով եւ հարգանքով հրավիրում ենք։ Ես չէ, այստեղ
մեր համբատ եւ ասում են խնդրում ենք ցույց իրավական հիմքերը ներկայացրեք մենք այսօր միլիմետրի ճշտությամբ գիտենք սովետական հայաստանի սահմանները որտեղով են անցնում դե յուրը նշանակություն ունեցող սահմանները Պարոն Վարչապետ գործընթացի սկզբի մասին խոսեցիք որ դեռ պետք է աշխատանքային խումբ ձևավորվի հասկանանք ինչպես անել բայց հայաստանը հերանկարում ունի պատկերացումը իր տեսլականը թե այդ գործընթացից հետո ինչ է կատարվելու ենթադրում հարցը կարող է վերաբերել նաև ապագային այսինքն ավարտվեց այդ աշխատանքային խմբի գործունեությունը դեմարկացիա դելիմիտացիայի գործընթացը եւս ավարտվեց հիմա ինչպես է ճանաչվելու դա իրոք լինելու է համանդրական հանրակրվա թե ոչ գիտեք սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին է հարցը ենթադրվում է որ պայմանագիրը որը ստորագրվեց պետք է վավերացվի խորհրդարաններով ես չեմ կարծում թե այդ մի քիչ իրավաբանները պիտի ասել բայց գիտեք միշտ այդ փուլին հասնելը կա ուղղակի գործնական դեռ պետք է ճշտվի մեթոդաբանություն համաձայնություններ պետք է ձեռք բերվեն բայց ես ուրիշ բան եմ ասում հիմա դուք ասում եք ես ասում եմ քարտեզը ինքնին նկար է պետք է նայել դրա իրավական հիմքերը Դուք հիմա կարող եք ասել։ Հիմա մենք գիտենք, կառավարությունը գիտի իրավական հիմքերը։ Ես ասում եմ, որ այո, մենք միլիմետրի ճշտությամբ տիրապետում ենք Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի սահմանը